Desk Աշխան ջան, տնայինի հարցերի, տնայինի հարցերը տվեցինք, թե չէ, ողովոնց են դարձ։ Չէ, դուք երևի մի քիչ ուշ միացաք, ուզում եք կասեք, հետո կշարունակենք։ Զուտ գրելաձևի հարցը, վերջինի մեջ այն համակարգի ձով պիտի PMF հաշվենք, մենակ discontinuation-ի գետերը հերիքը չէ հաշվելը։ Վերջինը խնդիրը չեմ հիշում, probability mass function-ներ ուզում հաշվենք։ Մի վարկյան կամ ու դու ինչ եք հարցնում, հարցը նորից կասեք։ Ну, մենակ այն կետերը, որտեղ continuous չի, այդ կետերում հաշվելը հերիքը չէ։ Ա, նկատնեք discrete կետերում, ինքեն discrete կետերի համար է այդ ֆունկցիա։ Նա ուզում ասեմ, մեզնից մենակ կետերը չէ պահանջվում։ Ահա, ըհը։ Շատ լավ, մերսի։ Ինչ ասում առաջինը, ասում է, ենթադրենք պատական մեծություն ունենք, x-ը, որը ընդունում է հետևյալ արժեքները։ Ընդունում է 2, 3 եւ 4, մեր x պատական մեծությունը։ Եվ ունենք, որ այս արժեքները ընդունելու հավանականությունները հավասար են, այսինքն հավասար հնարավոր պատահույթ է, էլի։ Ու պահանջվում է գտնել մեր CDF-ը, cumulative distribution function-ը, օգտվելով ընդունած արժեքներից ու հավանականության մասին ինֆորմացիայից։ Գիտեք, չէ՞, այս բաշխման ֆունկցիան է նույն մեր, ու եթե սենց մեր են իմացած աղյուսակով գրենք, ավելի ակնհայտ լինի։ Ոնց որ այսպեսի մի հատ բան ունենք, մեր ընդունած արժեքներն է, ու արդեն ստացել, որ հավասարը հավասար մեծությունը։ Այստեղ ինչ կլինի հավանականությունները հավասար հնարավորի դեպքում։ 1/4-ը։ 1/4-ը համանալու։ Ին բոլոր 1/4-ը։ Հիմա մենք ունենք, որ այսպես չէ, այսինքն ունենք, որ հավանականությունը, որ x պատական մեծությունը կընդունի այս x արժեքները, հավասար 1/4-ը։ Այսինքն ունենք այդ PMF-ը, չէ՞, probability mass function-ը։ Ուստեղից օգտվելով, ասի մեր ոնց որ PMF-ն է, ու պետքա մենք հաշվենք արդեն ինչ որ այս կարծում եմ այդ վերջին խնդիրը սրա հակառակներ, չէ՞, այդ նախորդ տնայինի, ոնց որ ունենք S, գտանք S, հիմա անում ենք հակառակը։ Կասեք ինչ գրեմ։ Կամ էսի distribution function-ը, sense-ը, չէ՞, հավանականությունը, որ x-ը փոքր լինի x-ից։ Հաշվենք դա 1, 2, 3 կետերի համար։ Ահա, մենք դրանը գրեմ, որ բոլոր կետերն են։ Ահա։ 0-ի համար կլինի 0, 1-ի համար 1/4, 1, հետո 1/3, 1, 3/4 ու 1։ Այս 1/3, որտեղ 1/4 + 1/4, չէ՞։ Փաստի մասը։ Ահա, ահա։ Այս 3/4, արդեն վերջինն է։ Ու մի հատ էլ կարող ենք գծենք գրաֆիկորեն էլ հասկանալու դինի։ Ուրեմն ինչ ենք ունենում, այս մեր 1-ն է։ Ստեղ x։ Մինչև որտեղ ունենք 0, այս եթե 1-ն է, որտեղից սկսած արդեն սկսում ոչ զրոյական արժեք ընդունել։ 1-ից։ 1-ից։ Այսինքն այս հատվածը, երբ որ x-ը փոքր հավասար 1, հա, դա ստացվում։ Այս որ ցանկ սլակներ են գնում ցանոթ է, չէ՞, ոնց որ ինքը չի մտնում, այդ որքան չի պարունակում էլի այդ կետը։ Այստեղ հաջորդը կլինի արդեն այս փոքր 3-ից,
Օրինակ ես կետի ես կետը որ գրենք փոքր 3-ից էսա, այ այ էսի։ Այդ 3/4-ն է, չէ՞ մեր։ Ու ես վերջում եմ։ Էլ ես 4 կետը չի մտնում, ես իրար վրա շատ եղա, բայց հիմա հասկանալի է, էլի ինչա։ Այստեղ էլ արդեն 1-ն է լինելու։ Մի քիչ գեշ եղա, բայց հասկացա, թե նորից գցեմ։ Ոնց հասկանում ձեզ։ Հասկանում։ Բայց մեկը չպետք է հենց մի հատ էլ ոնց որ հենց 1/4-ը որ 1 լինի։ Ամենա վերջում եմ 1 ուզում։ Ինչ 4-ից փոքր։ Եթե հարցնամ, եթե սինտաքս ուղիղ ձև են գրել դարա քննատականի վրա ազդի։ Մենք ենք f-ը հավասարա, f(x)-ը հավասարի համակարգի մեջ ու բոլոր արժեքները այնց։ Հե, չէ, ես էս ոչ մի խնդիր չկա։ Այդ ոնց որ էս ուղղակի տեսողական էլ էլի, որ ինքը երևա ոնց ասենք արժե հավանականությունները ոնց է փոխվում, երբ որ այդ պատական մեծությունը փոխվում է։ Ահա, չո։ Հարց չկա, չէ՞, էլ էստեղ։ Ա, եւի ուզում եք, ոյ։ Նույնա, որ այդ գրելա ձևում, ասենց նույն ձևով կարող եք գրաֆիկի վրա կամ դրեք ու ասենք դրո ինչև մեկ հավասարը 4 այստեղ ուղղնում եմ, այո։ Այդ լավ, հիմա եկեք երկրորդին անցնենք, ասում եմ ունենք, որ հավանականություն, ա, չէ, սովորեն մածպասում 2x բացավոր հավասարը 4 ու պետքա ցույց տանք օգտվելով սրանից, որ հավանականություն x-ն է 3 երկրորդից փոքր լինելու։ Ահա։ Ինչ որ ինչ չորան, ինչ անհավասարությունները կանցել մածպասման հետ կապված Մարկովի անհավասարություն անցել եք։ Դրան կամ տեղյակ եք այդ անհավասարության մասին։ Ինչի՞։ Հա։ Լավ, եկեք։ Հա, անցել եք, գիտեք։ Հա, էպսիլոնով չի։ Հա, անհավասարությունն է, այսինքն, ասեմ, եթե ունենք x ոչ բացական մեծությունը, նա ու համարական էպսիլոնի համար կարող է այսպեսի բան տեղի ունի։ Նաեւ էպսիլոն։ Այսի անհավասարությունը, որից օգտվելով կարող ենք ցույց տալ ինչ անեմ, ինչ որ նկատում եք, ինչ կարող եմ անել։ Էպսիլոնը լինի 3, հա։ Էպսիլոնը 3։ Այսինքն կստացա, որ Px-ը մեծ հավասարը էպսիլոնը, փոքր հավասարը Ex3-ից մեծ հավասարը 3-ն է։ Ex մի վայրկյան, ասում եք էպսիլոնը 3։ Հա։ Ինչ է ստացվում։ Ինչ բան է ստացվում, հիմա ինչ անեմ։ Դա եկեք գիտեք ինչ անեմ։ Եկեք այդ վերջից գանք, որ հասկանանք մի անգամ, որ հասկանանք էպսիլոնի տեղը ինչ դնենք, որ մեզ օգուտ տա։ Եկեք այս մասից գանք, մի հատ հասկանանք այս 2x-ը, հասկանանք որպես մի հատ ինչ որ փոփոխական, ասենք թող լինի y-ը մեր, ու այս դրա համար, որ այս անհավասարությունը գրենք։ Ինչա՞, չէ՞, y-ի համար։ Այսօր քանի որ y-ում ունենք 4-ը, չէ՞, հավասար։ Նա 4-ը բաժանած էպսիլոն։ Ահա։ Մի հատ ինչ որ պատահական մեծության համար y ունենք, որ լինում է 4-ը բաժանած էպսիլոն։ Հավանականությունը փոքր 4-ը բաժանած էպսիլոն, բայց մենք ուզում ենք 1/3 լինի, որ կարողանանք էսա բացուցենք։ Էպսիլոնը ինչ տեղադրեն, որ այստեղ 1/3 լինի։ 8։
Հիմա այսինքն, որ էպսիլոնը վերցնենք հավասար 8-ի, այդ դեպքում հավանականությունը, որ y-ը, մեր y-ը նույն ax-ն է, մեծ կամ հավասար 8, չէ, արդեն տեղադրումը, այսի փոքր հավասարը 1/2, այս 4/8-րդ, որ նույնն է 1/2, հասար նույնն է, չէ, որ գրեմ 2-ի խորանակն է, ու կարամ այս հավանականությունը համաժեքորեն փոխարինեմ սրանով, չէ, x-ը մեծ կամ հավասար լինի 3, դրա փոխարեն սա գրեմ, նույն հավանականություններն են, ունենք, որ այս փոքրը, այս առաջինը ունենք, որ փոքրը 1/2, կհետևի, որ ասել եք փոքրը 1/2, փոքրը հավասար 1/2, որն էլ որ պետք էր ապացուցել։ Ասում եմ, ենթադրենք բանկում սպասելու ժամանակ, միջի ժամանակը 10 րոպե է, ասենք x-ը եթե համարենք սպասման ժամանակա հատվածը կամ ժամերի քանակը, պատահական մեծություն որպես էլի, ասում եմ, որ մեր x-ը միջինում հավասար է 10, ասում եմ, ինչքան է հավանականությունը, որ այդ քաշմորը, ոնց է, բանկի հաճախորդը կսպասի ավելի քան 15 րոպե, այսինքն պետք է հաշվեն հավանականությունը, որ մեր սպասման ժամանակը մեծ լինի 15, չէ՞, եւ նաեւ հավանականությունը, որ կսպասի 15 րոպեից ավել, եթե ինֆորմացիա ունենք, որ արդեն 10 րոպե սպասել է։ Այս երկուսն էլ պետք է հաշվեն։ Դրանք ինչ-որ հավասար չի լինում։ Հավասար։ Ոնց որ բան է, չէ՞, ինչ-որ ապտուներ ինչքան էր սպասել։ Ինչ էր։ Ինչ-որ ձեզ բան չկար, որ կապշունի ինչքան է սպասել, հա, կապշունի ինչքան է սպասել, ինքը այդ ավել սպասածը պետք է լինի, ոնց որ էսի լինելու է, որ 5 րոպե եւս սպասի, հա, հա, memory lesser, չէ՞, բայց իրանք իրար հիմա եկեք, հա, մեկ էլ ասացին, որ տվածա, որ բաշխումը էքսպոնենտական բաշխում, այս մեր պատական մեծությունը էքսպոնենտական բաշխում ունի, լամդա պարամետրով էլի, դե եկեք հաշվենք, նախ այս բաշխման միջինի մասին ինչ գիտենք, լամդային հավասար, գիտենք ինչ է հավասար, հիշացնեք էքսպոնենտականը որն էր, ոնց հատրվում իրա fx-ը, բաշխման ֆունկցիա, հա, կամ էլ գրաֆիկը, ասեք, ուղա հիշում, Y minus lambda, lambda, չէ, ինչ-որ։ Minus lambda. Իսկ դուք այս ինչ-որ չափով անցել եք։ Հա։ Բաշխումները, ցակները անցել եք։ Ինչ-որ անցել եք։ Հա, շատ լավ։ Բաշխման ֆունկցիան այս տեսքով ադրվում։ Ու միջինն էլ ունենք, որ սենց ադրվում։ Բայց սենց չէր, լամդա անգամ y-ի մինուս լամդա x-ը չէ։ Ո՞նց, լամդա անգամ ի՞նչ։ Լամդա անգամ y-ի մինուս լամդա x-ը չէ։ Մինուս լամդա x-ը չէ։ Հա, ոնց է։ Չէ, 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 ոնց ապրում, տեսքը։ Դուք մի մասը սրա պոասոնից չեք խառնում, ինչ որ տենց միքս եք ուզում անում, բայց չէ։
Դե վերջ, այս էլ ի՞նչն է մեր բաշխման ֆունկցիան։ Հավանականությունն է, չէ՞, որ x-ը փոքր լինի, պատական մեծությունը փոքր լինի այս x-երից։ Հիմա այսինքն այդ դեպքում, եթե մենք ուզում ենք հաշվենք մեծ 15-ը, այս ի՞նչ գրեմ, որ կարողանանք օգտվենք բաշխման ֆունկցիայից։ 1-ից հանած, այսպես կարան գրենք 1-ից հանած p x-ը փոքր հավասար 15։ Ինչ է լինում դրանից օգտվելը 1-ից հանած f փակագծերում 1-ից հանած e մինուս 15 լամդա այս f-ը չի մի խոսքով f-ի մեջ x-ը 15 է եղի, չէ՞։ Այո, հհ e մինուս լամդա, թե մինուս 15 լամդա։ Նայեք, այս x-ը հավանականությունը, որ x-ը հավանականություն x-ը մեծ 15, 1-ից հանած հավանականություն x-ը փոքր հավասար 15, չէ՞։ Այս է այստեղից ենք օգտվում։ F-ից, չէ՞, այդ մեծատառ f-ն է, չէ՞։ Ահա, հա, բաշխման ֆունկցիան։ Բա այնտեղ e-ի աշճանի մեջ գրած չի մինուս լամդա x։ Հա։ Բա x-ը, ահա, x-ը այդ x-ը 15-ը չի, 15-ն է, ահա, այսինքն կստացվի e-ի մինուս 15 լամդա, լամդան, հա, միանգամից լամդան է ուղղակի ասեք, ահա, լամդան ունենք, չէ, այստեղ է ստացվել, հա, լամդանը 11/10, հա, այսինքն մինուս 3/3 հակառակը, ինչի՞, 3/3 մինուս 3/3 լամդա x, լավ, ճիշտ է, չէ, բայց մի բաժք չի կարող, հա, չէ, օքեյ, հա, այստեղ մեկ էլ երկրորդ մասն էլ պետք է գրենք, մեկ էլ հաշվենք այս հավանականությունը, որ x-ը մեծ է 15-ից, պայմանը, որ x-ը մեծ 10։ Ես քանի որ ասացինք, որ այս հաշվումը հակություն ունի, որ կախված չէ, ինչքան է սпасել, կարևորը իրանց տարբերությունն է, նույնն է, որ դրանք եթե լիներ օրինակ 20-25, ելի 5 էր լինելու, այսինքն կոչվում առանց հիշողության բաշխում, էլի։ Ու այս էլ նույնն է, ինչ որ այդ նախորդը ասացինք, չէ՞, էլի մեկի հանած հավանականությունը, որ x-ը ինչ-որ ընդհանրապես չի դրում։ Մի վարկյան կներեք։ X-ը փոքր հավասար լինի 5-ի։ Այս հետ նույն ձևով էլի, որ դրենք, ինչ կտա, e-ի մինուս 1/3։ Մինուս 2 մինուս 1/3 մինուս 1, այ ինձ մի դրոկես ասում որ ապավագական ընկերությունը միջինում ստանում է 8 պահանջ, հայտ, ինչքան է հավանականությունը, որ հիմա եթե ելին ու ձևով նշանակենք միջինում ստացած հայտերի քանակը x-ով մեր պատական մեծությունը լինի, այստեղ ասնով որ միջինում այս 8-ը, հիմա պետք է հաշվենք ինչքան է հավանականությունը, որ ընդհանրապես հայտ չի լինի հաջորդող օրը, այսինքն սենց կարամ գրեմ, եթե այս մեր քանակն է 0 լինի, ինչ-որ ինչ մի կա այս սրա հետ կապված, ունենք պատական մեծությունը մեր դիսկրետ է, չէ, ինչ-որ արժեքներ ընդունեն, լինելու է մի հատ, երկու հատ, կամ մենք որ ասում ենք, որ չունի ընդհանրապես,
Ինչ պաշտամամբ կարամ լավ նկարագրեմ ծանոթ ձեզ անցած պաշտամամբ ֆունկցիաներից։ Նորմալ պաշտամամբ չէ։ Նորմալ։ Ինչով է, ինչով է ստացվում, որ նորմալ է նկարագրումը։ Հիմնականում 8 հատ են, դրանից քիչ գնալով քչանում է հավանականությունը, շատ դիմ հայտերն էլ է գնում քչանով։ Ամենաշատը լինում է միջինում, էլի։ Բայց ինչ տեսնանք ընդհանրությունը ամենաշատը լինում։ Իսկ եթե uniform-ը բաշխում ունենանք, չեն կարա, ինքը չի ասում ինչ որ որևէ բան չի ասում հավասար է, ինչ դեմ ժամկետների մեջ բաշխված։ Լավ, եկեք հիշում, ինչ բինոմական հիշում եք, չէ՞, անցել եք։ Կարա ինքը նկարագրի։ Ինչ էր ասում, ինչ որ հաջողության հստակ փորձերի բաշխում էր, չէ՞, ասում, որ այսքանը լինեն հաջողված, այսքանից այսքանը։ Հա։ Իսկ դու ասում անցել եք։ Հա, հետո ենք անցել։ Հետո որ ինչ-որ կամաս-կամաս քչանում էր հավանականությունը։ Հա, ինչ-որ իմաստով հա, ու նաև էս պուասոնի բաշխումը առհասարակ թե ֆինանսների մեջ, թե էս բոլոր բանկային ապահովական ոլորտներում շատ օգտագործվում է, որ շատ չոր կանխատեսումներ են ուզում անեն, ու այսրանով էս բաշխումը փորձում են մոդելավորել սպասման ժամկետ, չգիտեմ, ապագայում սպասվող էս ինչի հավանականություն եւ այլն։ Այսինքն ինքը առասարակ տենց մոդելավորման մեջ այդ տիպի խնդիրների հենց մենակ պուասոն օգտագործում։ Միակ ինչ հիշացրեք, պուասոնի բաշխումը ֆունկցիան։ Լյամդայի կաշչան, բաշխանց կաֆակտորիալ, երեի մինուս լյամդա աշչան։ Որոնն եմ դիսկրետ, ընց պրոբաբիլիթի էլ չէ, բայց չէ դրան։ Ու իմա, ու մեկ էլ հիշացրեք, իմ մած պասում է իրա, որտեղ ունենք տեպատիսկը։ Հանց լյամդան չէ։ Հանց լյամդան չէ, հավասար։ Ահա, հանց լյամդանա, ու ես ես խնդրում պետք չի, բայց հեշտ է հիշել, որ իրա ստանդարտ շեղումն էլ է, վարիացիա։ Քառակուսին ստանդարտ շեղման էլի։ Շատ լավ, հիմա ուզում ենք հաշվել, որ հավանականությունը հավասար 0 չէ, ես ենք ուզում։ Ինչ կլինի։ Այստեղ J-ի մինուս 8 աստիճան։ Շատ լավ։ Գրեմ բանաձևը, ասաց, որ տենց հասկացվի միանգամից ինչ էր։ Նա 8-ի 0 աստիճան, անգամ J-ի մինուս 8 աստիճան, բարգումած 1-ի։ Այս, 1-ը, ու 2-ը ասում է, գոնե 5 գոնե 5 հայտնի հաջորդ օրը։ Այսինքն, սենց մեր x-ը մեծ կամ հոսո լինի 5-ից։ Այսի որելի բաշխման ֆունկցիային ունենամ կամ այսրան։ Հավանականություն է, որ փոքր էր։ 1-ից հանած, բայց փոքր է հոսո 5-ից։ Ինչ է լինելու։ Մեկից համար, որ դեպքերն են, որ լինի մի հատ, երկու հատ, երեք հատ, չորս հատ, չէ, բայց եկեք ստեղեցի չգրամը լի հինգը։ Ոնց որ ասնումա գոնե հինգ, այսքան չորսով մեկից հանած մինչև չորս։ Սան չէ։ Հավանականությունը, որ x-ը հավասար լինի աստիճան։ Ճիշտ եղավ, չէ՞։ Այսինքն նույն ձևով էս բանաձևից
ունենք արդեն իրա PMF-ից։ Հաշվում ենք ու մեկից համած այդ մեծությունը կլինի։ Ենթադրենք X պատահական մեծություն ունենք, որը ընդունում է ոչ բացական ամբողջ արժեքներ, ոնց որ 0-ն էլ հետո բնականեր, ու պետք է ցույց տան X-ը մաքսիմումը։ Որ X-ը մեկ կայերի հավանականությունների գումարին հավասարում է։ Ինչ անեմ։ Եկեք սահմանում ու դիտենք, տեսնենք։ Ինչ չանեք, ասենք։ Ասում էի գումարի մեջ փորձեն գրել 1-ից անաց X-ը, այդպես հավանականությամբ որ X-ը փոքր է կայից։ Էս, հա։ Բայց այսի ոնց որ մեկա բանն է, տված EX-ն անենց չի, որ մենք F-X-ով որ գանք դրան հասնենք։ Ոնց որ այս պահին ինչի թվում, որ մեզ շատ օգտակար կլինի։ Եկեք մի հատ EX-ի մածկասման բանաձևը սենց գրեն։ Տեսնենք ստեղից ինչ լավ բան կարա ստացվի։ Հավանականությունը ստեղից ենով գրում ենք, որ ընդունում ես արժեքները։ N-ը ողնումի մենքի անվերջ։ Այս գիտենք, չէ, այս մեր իմացած սահմանումն է դիսկրետ դեպքի համար։ Հիմա եթե ունենք, որ ոչ բացական, այսինքն 0, 1, 2, տենց արժեքներ է X-ը ընդունում, այսի որ բացված դրեն։ Տեսնենք ինչ հալ է ինում։ Եկեք հենց սենց գրենք, 0 անգամ հավանականությունը, որ X-ը հավասար 0 է։ Բայց ընդեղ գրել ենք N-ը 1-ից։ Ինչ? Ընդեղ գրել ենք N-ը 1-ից հասկսում։ Որտեղ եմ գրել։ Հա, օքեյ, կսարքեմ 0։ Չնայած կա, այսի ոնց որ ինդեքսավորումն է իրա։ Ոնց որ չի լինում, որ ասենք X-1-ը հավասար 0 է, N-ը 1-ը։ Հա, հա, ինդեքսավորումն է, ինքը կարճնի, բայց ոչ ինչ չփոթեք, ոնց գրա։ Ինդեքսներն են, էլի, ինքը ինչ տիպը չի։ Օքեյ, հիմա հաջորդը, ասեք, որ բան լինի։ Հասկանամ, որ P-X-ը հավասար է 1-ը։ Եկեք մի հատ գրեմ։ Որած 2 անգամ P-X-ը հավասար է 2։ Շատ լավ։ Եկեք մի հատ գրեմ, որ հետո լավ տեսանելի լինի, էլի։ 3 անգամ մի հատ գրեմ, հավանականությունը X-ը հավասար է 3։ Ուսենց եւ այլն, չէ՞։ Հիմա այս նույնն է։ Այս ոնց որ եթե իրարից ենք առանձնացրած գրեմ։ Մի հատ էլ էսի մի անգամից 2-ով գրեմ։ Այսպես մի հատ էլ չէ, կա 2 հատ հավանականությունը, որ X-ը 2-ն է, 2 արժեք է ընդունում։ Ու 3 հատ էլ, որ հավանականություն 3 արժեքն է ընդունում։ Մի հատ է, չէ։ Այս զուտ սենց գրում եմ բանի համար, իրա վիզուալ երևալու համար էլի, որ ես ինչ եմ ուզում ստանալ։ Լյուս եւ այլն, լյուս եւ այլն։ Ահա, հիմա ինչ է եղավ, ինչ եք նկատում, օրինակ այս առաջին տողից։ Այդ առաջին տողը X-ը մեծ հավասար է 1-ը, չէ՞։ Ահա, մեծ հավասար է 0։ Առաջին տողը գրեմ։ Ի սենց գրեմ, հա, մոտ մեծ հավասար դնեմ։ Երկրորդն էլ արդեն ինչ կլինի։ Հաշա։ Ու եւ այլն։
ստացվեց, որ հավանականությունների գումարը ասենա։ Մեր այս ձևափոխեցին, ձևափոխեցին ZX-ը։ Մաց պասումը, ձևափոխեցին, ստացանք այս մեծությունը, որ մեր հենց տալու գումարը, որը ուզում էր ապտային։ Մի բան հարցնում եմ, այնտեղ երկրորդ տողում որ պլյուս գրեցինք, այդ չպետք է լիներ հավասար այդ դրան, իսկ այն առաջին տողը հավասար է մնացածի գումարին։ Ես եք ասում, այս դիմացից ոնց որ ստեղ նայեք, չէ, այս առաջին տողը ինքը մի հատ իմ EX-ն է բացված վիճակում, ասենք։ Ահա, այսինքն դա հավասարը այդ երկրորդ տող գումարած երրորդ տող գումարած եղան։ Հա, եթեք ասում, հա։ Այսի հավասարը ոնց որ այս սրանց, այս ամբողջին։ Այս ամբողջը, ասես էլի։ Լուտ այս դերն եմ, որ աչքով մի անգամ դերևս, ասեմ դրա կոփից գրեմ։ Այսքան PX-ը մեծ հավասարը 0-ից մեջ։ PX-ը ինչա չի լինում։ 0-ի դեպքում ոնց որ չի լինում դրանց մեջ, չէ՞։ Լինում է 1-ը, հետո 2-ը, հետո 0-ը։ Ոնց որ մենք 0 անգամ ա, հա՞։ PX-ը հավասարը 0 գումարած PX հավասար 0 գումար։ Այսա։ Հավես չպետք է լիներ PX հավասար 0 գումարած PX հավասար 1 գումարած PX հավասար 2, որ լիներ PX մեծ հավասար 0-ի հավանականություն։ PX հավասար 0 + PX հավասար 1, չէ՞։ Հա, դա չպետք է լիներ, որ լիներ PX մեծ հավասար 0-ի հավանականություն։ Բայց ճիշտ ասում ոնց որ այս տակին PX-ը մեծ հավասարը 0 չկա, չէ՞։ Այո, չկա։ Այդ չկա։ Այս ամենավերջում որ գրեցինք է հավասար է, այս ամենաներքև տողը։ Էսի, ահա։ Այդտեղ այդ PX-ը մեծ հավասարը 0 չկա։ Չկա։ Համել են վերև բանաձևի մեծը կան։ Մեկից է սկսում։ Okay, էսի հավասարա, իսկ էսի խիչ չկա, խիչի լինում 0-ի մեծ կամ հավասար 0։ Որովհետև այդ տողը չունենք, էլի՞։ Այդ չի լինում, հա, որովհետև այդ PX-ը հավասար 0-ով սկսող տող չկա, էլի։ Այս ինչա։ Մի բաբոս մենք էլ ավորել։ Այդ վերևն է ընդհանուրն է։ Ընդհանուրն է։ Էդի գրում ենք հավասար է, այս տակը որ տող-տող շարել ենք, դրանց գումարը, չէ՞։ Հալո, օքեյ, լավ, ես եմ շփոթվել, ես միանգամից էսել եմ գրել, որպես տողի, հա, ճիշտ եք ասում, չէ։ Չէ, ես սա հենց առաջի տող միանգամից էդ էի հասկանում, չգիտեմ ինչի։ հասկացանք, չէ՞, արդեն ես եմ։ Հաջորդը լի ապացուցման խնդիրա, բայց դիսկրետի պատական մեծությունը, ասում ենք, որ մեծ կամ հավասար ոչ պատական պատական մեծություն ու վերջավոր պայմանով մաց պասում ունի։ Ասմացության, որ մաց պասումը հավասարը սրան։ Ինչ համեն։ Մաց պասման լավ, եկեք բաշմապունչայի համար։ Ինչ գիտենք։ Բաշմապունչայի ու ասեմ խտության ֆունկցիայի կապը։ Մեկի ածանցյալն է։ Այս դրաման որտեղ էս մեր մաս բաշման մեջ է, չէ՞, օգտագործվում։ Խտության ֆունկցիայի վերաբերյալ։ Չէ՞, հավասար։ Ոնց էր տեսքը, 0-ից անվեր, ինձ, F-ից դեյց, իշտան չէ գրել։ Հիմա ուզում ենք
Ունենք S սահմանման։ Ունենք ցույց տալ S։ Ինչ անում ես դու։ Միտքը։ Իսկ ոնց կարող պատասխանել այս ինտեգրալը։ Առանձնացնենք մասերը։ Մասերը ներ։ Պատրաստ, հա, այս մասերը ստացում։ Այս վերցնե B, S, U։ Ինչու է։ Ոնց է։ Ուղղակի։ Այ։ Ահա։ Կարճ է էկրանը ձեզ մոտ։ Ահա։ Մասերը ինտեգրման ժամանակ ցանկ է, չէ՞։ B, D, U։ Նայ, թելադրեք գրեմ, ինչ է լինում։ X անգամ փակածի մեջ 1 հանած մեծատառը fix։ Չտա՞, չէ՞։ Հա, հանած։ Հանած ինտեգրալ։ Հանած 0-ից անվերջ։ Հանած ինտեգրալ 0-ից անվերջ x n 1 հանած f(x)-ի ածանցյալ dx։ Ահա, ոնց կլինի։ Դա կլինի մինուս փոքրատառ f(x)։ Մինուս էլ կար, այստեղ գրեմ պլյուս։ dx, չէ՞։ Աչքոմինը ax-ն է։ Ահա, այստեղ հենց մեր ax-ն է։ Մենք այսրա հարցը լուծենք։ f(x)-ի մասին ուրիշ ինչ գիտենք բացի խտությունով քան հետ կապից։ Իրա մեծագույն դմս-ը 1-ը անվերջ։ Շատ լավ։ Կորսման վերջին, հիմա 1-ի, չէ՞։ Ու քանի որ նաև մենք մի հատ պայման ունենք, որ մաս սպասումը վերջավոր է, այստեղ ոնց որ սենց իրականում որ նայենք, սենց անորոշություն ունենք, չէ՞, ունենալու անվերջ անգամ 0։ Այս անվերջի դեպքը որ նայենք։ Հա։ Բայց այդ մասը ավելի ինչ որ խորը բան ունի իր մեջ ապացույց, որ ես պահին անցնեմ, բայց կարելի է այդ ax-ի զուգամետությունից դուրս գալ դրա վրա։ Այս մասը ընդունենք, որ այդ դեպքում մի անգամ զրա լինում, ու ունենում ենք մենակ այս հատվածը, որը հենց մեր ax-ն է։ Մի հատ հարց կարելի է։ Հա, այս որ սահմանը բանը 0 ենք տեղադրում, այդ x-ը տալիս է 0, ինչ որ կարանք ասենք, որ f0-ն բանը չէ։ Հաճույքից եթե ասում, այսինքն այդ մասը ասում ենք, որ բանի մեծագույն արժեքը 1-ն է f(x)-ի, դրա համար ինչ անվերջ է, հա, տենց ենք ասում։ Հա, հա, ըհա։ Okay. Շատ լավ։ Եկ անցնենք առաջ, ուրեմն ինչա ասում 7-րդը։ Ուրեմն ունենք այս ֆունկցիոնալ հաջորդականությունները։ Պետք է գտնենք զուգամիտության տիրույթը ու նաև թե ինչի է ցկվում։ Նա հաջորդականությունը։ Ինչ անեմ։ Պետք հասկանանք, որ տիրույթումը, որ ինքը զուգամիտության տիրույթ հասկանանք, այսինքն պարամետր չլինի, էլի, վերջավոր լինի։ X-ի ինչ արժեքների դեպքում է կարող անցնել։ N-ը անվերջից են, չենք ցկտացնում։ N-ը անվերջի։ Հա, բայց X-ի ինչ արժեքի դեպքում, հա, այս մինչը հա, մինուս 1-ից 1 երևի։ Դե 0-ից 1 երևի։ 0-ից 1 ինչ որ մինուս 9-ն է լինի, ասեմ։ Մինուս 0-ն է։ Դե մինուս թվի համար աստիճանային ֆունկցիա, էցուշային ֆունկցիա։ Okay, լավ, եկեք ուրեմն Okay։ Հիմա ինչ գրեմ այստեղ։ Ինչ արժեքներ գրեմ այստեղ։
0 եթե x-ը 0-ից 1-ա ու անվերջություն եթե x-ը 1-ից մեծ է։ Այսօր ուզում եմ միանգամից մեկ, եթե 1-ա, չէ, x-ը։ Ու եթե գնի, որ անվերջ անվերջությունը չեմ ուզում գրեմ, ուզում գրեմ, որ վերջավորն է, այս զուգանության մասը։ 0-ից 1 միջը գեկումը։ Ոնց բացքով։ Մեկը 0-ն, 0-ն փակ երեքի, 1-ը բաց։ Այսինքն այս միջակայքը, այս դրանից դուրս զուգամիտության զուգամիտություն չեն ունենա։ Բացվեց համտիրույթը, այս կտանք, այս տիրույթն է, այս էլ ինչին որ ճկտում է զուգամիտությունն է։ X-ը չէր կարա բացական լիներ։ Ես ոնց հասկացա, դուք ցույցի ոնց եք անում այս ֆունկցիոնալ հաջորդականությունների մասին, ոնց եք, ինչ եք անցել։ Ահա կանցել եք, չէ՞։ Իր համար ինչ դրական բացական ֆունկցիաներ սահմանել եք։ Ինչպես պետք է հաճույքան։ Մի հատ թեորեմ ենք անցել, վերևից ինչ-որ որ կարում ենք սահմանափակենք ու վերևինը որ ինչ-որ զուգամետ ալում, ինքն էլ զուգամետում։ Հա, իրան ինչ-որ թվային հաջորդականությամբ եք։ Հա, օքեյ, չէ, այդ իսկ իրա ինչ-որ նշանի կապված բաներ անցել եք։ Ոնց որ չէ։ Ինքը ընդհանուր դեպքում, ընդհանուր որպես այս մինուսը իրականում որ մինուս 1-ից 1 բաց լինի, այս դեպքում կարող են որպես լուծում նայել, բայց ես քանի որ բայց չգիտեմ ինչ կա խորությամբ եք անցել, դրական մասով է, դրական մասով կարող են այս չէ, այս չէ, կարանք այդ բացական մասը չդիտարկելի։ Լավ, հանցնենք էր 2x-ը, հաշմած 1 պլուս կարավորսի են աշտան։ Հելի նենձևով, այսի ոնց կարան պարզացնում, ուզում եմ իրան ինչ-որ գնահատեմ։ Կրանք փոքր է հավասար 2x-ը բաժանած x կարավորս, են աստիճան։ Ոնց 2x-ը բաժանած x կարավորս։ Ուզում ենք հիմա հասկանալ զուգամիտության տիրույթը իրա։ Իսկ ինչին է նման այս, որպես որ մենք փոփոխական ես դիտարկենք մեջինը։ Մեր նույն x-ն է, չէ՞։ Այս նախորդ խնդրին։ Հա, ուտանք մեծա 0-ից փոքր 1-ից։ Մերսին։ Ոշի, դե թելադրեք ու մստա բաները գրեմ։ Եկեք ես մերսին։ Հիմա հավասարությունից որ x-երում է ինքը բան, հա, զուգամետ, որում տարամետ, այդ ենք ուզում գտնել։ Հա, զուգամետը գտնենք, մնացածին հասկանանք որ զուգամետը հիմա, ահա, հիմա դրա համար այս եմ ուզում հաշվել, ուզում եմ ինչ-որ ձևով իրան գնահատեմ, ուզում եմ էսի լինի փոքր, չէ, կամ մինուս 1-ում կամ 0-ում լինի, այս ներսի արտահայտությունը։ Դեպքում 0-ի աձգտում։ Կարող եմ սենց գրել, որ 2x-ը բաժանած ըստ մեր 1 պլուս x քառակուսին փոքր հավասար 1։ Հա, կարող։ Ինչի՞ է, այստեղ, այսինքն հա, այսօ։ Հիմա ուզում ասեմ, կարանք հանգենք նախորդին ու արդեն ինչ կարանք դրենք մեր տիրույթները։ 1, եթե այդ կոտորակը 1 է, հա, 0, եթե այդ կոտորակը 0-ից 1 է։ 0-ից 1, թե… Մինուս 1-ից 1։ X-ը մինուս 1-ը անվերջ։ Ուրեմն ասեցինք 1,
4, 1, 2, 0, որ արժեքների դեպքում, երբ է 0 կլինի, սահմանը։ 1-ից մեծ արժեքների դեպքում։ Ահա, այսինքն 1-ից 1։ Ահա, 1-ից անվերջ։ Դե հա, օքեյ, լեթ մի նույնիսկ այդ հաշվի չեմ առնում։ Այս մինուսի համար ես դες մի հատ սլեյքով դեր առանցիկ կգրեմ էլի, այդ ներառեք թե չէ։ Իսկ մինուս համար չենք կարա բանանայինք, ասենք, այնտեղ գրենք, որ այն մեր անհավասարությունը, որ գրել էինք, որ x քառակուսի պլյուս 1-ը մեծ հավասար 2x։ Եթե ասենք, երբ որ x-ը մոդուլ x դնենք, էլի ճիշտ կլինի։ Հա, այսի հենց մոդուլի քես, որ դրականը դրա համար ակնհայտ է, բացականի համար, որ մոդուլ x-ով գրենք, էլի ճիշտ է լինում։ Էլի ճիշտ է, այսինքն մենք կարանք ասենք, որ են բանը, սահմանը, էլի եթե դաժ x-ը բացասական է, մեկա, մեկա այդ n աշջան բարձրացնելուց այդ սահմանը լինում է 0, որտեվ խնդիրը, հա, խնդիրը ուղղակի այստեղ հարց առաջացավ, որ այս ներսի մասը ֆունկցիայի դուք ոնց եք ֆունկցիոնալ հաջորդականությունը արել, կարա լինի բացական թե չէ։ Հա, որ բացական լինի զուտ էս այդ մինուսի հարցն է, թե չէ, այս ամբողջ լուծումը էլի ճիշտ է, էլի ինքը մոդուլով գնենք, հա, ճիշտ է լինում։ Հա, շատ լավ, այս մասը, հա, ես մի հատ ձեզ որ բան կանեմ, որ դնային մեջ հարց լինի մի ձևով, էլի բոլորը անեք։ Մատ է հարցում, էլի։ Հա, ահա, բանը, այնտեղ որ գրեցինք այն ձևավոր փակագից 1, եթե x-ը 1 է, ու 0 գրեցինք, երբ x-ը մեծ է 1։ Ահա, այս չի կարա, ասենք 0-ը կլինի։ Ինչ x-ը որ 0-ը, հա, 0-ից 1-ի արանքը վերցնենք, 0-ից 1-ի արանքը, օքեյ, հա, որ 0-ից 1-ի արանքը ընկնի, 1-ը այդ մեր կոտորակը 1-ից փոքր ալնում, էլի բարձրացնենք սահմանը, հաշվենք, էլի 0-ը է լինում։ Ինչի՞ է դեպքերը չենք ընդգրկում, էլի 0-ից փոքր, x-ը ոնց որ վերցրել ենք 1-ից անվերջ, ես ասում եմ, ինչի՞ չվերցնի 0-ից 1 ու 1-ից անվերջ, 0-ից 1 ու 1-ից անվերջ։ Հիմա եթե լինի, ասենք 0-9, էլի այս ներսի արտահայտությունը, այն մեր անհավասարությունը կամայք դեցի համար է, չէ, ճիշտ, ինչ գրել ենք 1 պլյուս x, կարող է կարծեմ ամբողջ տեսի, հա, ինչ որ բան սա անհավասարությունը իսկ փոքր չէ, պետքա լինի 1-ից անհավասարությունը, էսի հավասարության դեպքում մենակ x-ը 1-ում է, որտեղ այդ բանի n անհավասարությունն է, էլի a քառակուսի պլյուս b քառակուսին մեծ հավասար 2ab, որ գրած է 1 պլյուս x քառակուսի մեծ հավասար 2x, դել երբ որ a-ն ու b-ն հավասար են, մենակ այդ դեպքում է հավասարություն, դել այսինքն մենակ x-ը 1-ի դեպքում է, էլի հավասարություն, այսինքն բացի x-ը 1-ից մնացած դեպքերն է պետք է վերցնենք, ոնց որ հասկանում եմ, էլի հարցն է, որ ստեղ որ հավասարն է, որ բանը խնդիր առաջացնում, այդտեղ ֆիքս փոքր չէ, պետք է լինի 1-ից, ոչ հավասարի դեպքը 1-ի առանձին դեպքն է, հա, դե օքեյ, ես ուղղակի ընդհանուր դեպքում այս բանաձև, այսի ստեղի օգտվելով ընդհանուր դեպքում այս հավասարով գրել եմ, ահա, հիմա 1-ի դեպքը, մի առանձին 1-ի դեպքը, հա, առանձին նայում եմ,
Հիմա մի հատ եկեք այս 0-ի մասը հասկանանք, որ ստեղ բան բաց թողեմ։ Եթե 0 երկա լինում, երբ որ ցանկացած բացի 1-ից, թե բացի Դա եթե մենակ դրականում են 0-ից 1, եթե մենակ Okay, այսինքն sense գրեմ, sense գրեմ։ Հա, չէ, ճիշտ է, այս լուծումներ էին բաց թողում։ Sense, եթե այդ բացական լինի, այդ -1-ն է։ Sense ավելի ճիշտ կլինի։ Եթե ընդունենք, որ այդ բացականը կարա լինի նաշնի ֆունկցիայի որպես արժեք։ Հիմա այլ բաց բաց չթողեցինք, չէ՞, ստեղ։ Բոլոր, ահա։ Okay, get երեք հատ գրանք։ Ես մեկից հետո կարող եմ ուսանել։ Ահա, եկեք անենք։ Բան հիմա էլ անենք, ինչքան է անցել։ Ուզում եք եկեք անենք, որ ավելի ու բան չլինի։ Անց 15 միանանք, 5 անց։ Կարա հետ տամ են նախոր գրածները, եխեք ես ինչքանով հասցրեցի առակ թերթել, դուք ինչ-որ հատուկ ոչ մի բան չեք ասել բացականի համար, մենց որ հիմա չեմ կարում հետ գնամ են նախորդները, բայց ատեղ ոնց որ լուծումների մեջ, որ գրեցինք, չէ, x-ը 0-ից 1 վերջան, ոնց որ են x-ենի համար, այսրա համար որ ունենք, գրեցինք 0-1, չէ, ենց գրեցինք, այսի մինուս 1-ից 1 կարանք ավոր իշտ պելնի գրենք, որտև որը խնդիր չի առաջան այլ, որ մինուս գրենք, են այս բնական սուտիչով ինք հոպան չի, խոսքով բացական արժեքների համար է կարող են գրել, ինչ անեմ սրա համար, այս սահման աշրեք է կանշում։ Այդի չյն կարա, ասենք հավասարը X կարգուսին։ Հա, կարան չէ ասենք, որտը ոչ մի ինչ-որ բան չի խաղթվում, կասկածելի բան չի խաղթվում, ու ինչ ա լինում, ու ինչ տեղը ինչ ա եզրակացությունը, որ զուգահեռության տիրույթը չէ՞ մենք պետք է գտնենք խնդիրը հետ էր։ Որը կլինի զուգահեռության տիրույթ, որ ես ունենք ասեմ։ Ամբողջ այն առանցք չէ, ինքը ոչ մի կետեր դուրս չի գալի։ Չէ՞։ Այս բառը չէ՞։ Զուգահեռ։ Okay. X+, ասենք անվերջ ցկտի, մենք կարանք այս հավասարությունը գրենք։ X-ը պլյուս անվերջ ցկտի, բայց դեղ N-ն է ցկտում անվերջ։ Հա, բայց վերջում պատասխանը ստացանք ամբողջ թվային առանցքը, չէ։ Ոնց որ ասում ենք այս ամբողջ թվային առանցքի վրա, թվային առանցքի զուգամիության տիրույթն է։ Բայց այդ ամբողջ թվային առանցքի այդ անվերջների մասերում մենք էս հավասարությունը չենք կարա գրենք, չէ՞, ճիշտ եմ հասկանում։ Ինչի՞ չենք կարա գրենք։ Որովհետև հասկանում, ահա, երբ որ մենք ասում ենք բան, երբ որ մենք ասում ենք էս լիմենսը հավասարա x քառակուսու, նույնն է, ինչ որ ասենք էս լիմենսը հավասարա էս մեր n անգամ x քառակուսի բաժանած n + 1-ին գումարած x քառակուսին բաժանած n + 1, չէ՞, որովհետև կասենք n-ը ձգտում անվերջ, հայտարարում անվերջ չի ձգտում, այսինքն 0-ի է, դա կարանք գումարենք, բայց երբ որ x-ը անվերջ է, չեն կարում դեն այդ կոտորակը գումարենք, որ այդ n-երը կրճատվեն, ճիշտ եմ հասկանում։ Ինչ թվում է, ինչ թվում է, ես էլ ձեզ լավ չհասկացա, բայց փորձեմ մի անգամ էլ ասեմ։ Եկեք ասենք կամ հա կամ եկեք գրենք զուգահեռ, տեսնենք ինչն է հարցնում։ Ես ասում եմ, եթե մենք գրում ենք այս լիմենսը հավասարա x քառակուսու, մենք այսպեսի պնդում,
որ լինի x քառակուսի բաժանած n + 1-ը հավասարա 0։ Ահա։ Որ կարենանք այդ գումարենք մեր լիմենսին, 1-ը 0-ա, չէ՞։ Բանջի փոքր։ Ահա։ Հետո այնտեղ այդ x քառակուսին ընդհանուր հանենք, կլինի n + 1, այդ n + 1-երը կրճատվեն համարիչ հայտարարում։ Տենց ենք, չէ՞։ Հա, հլոր ճիշտ, հլոր սխալ բան չէ կարծես։ Հա, բայց այդ որ ասում ենք ամբողջ թվային առանցքի վրա, երբ որ x-ը վերջի մասերում է, արդեն այդ լիմենսը x քառակուսանանք, x-ը անվերջին մասերում, ոնց որ ես ունեմ ֆունկցիա x-ից կախված, հիմա x-ը օքեյ մեծ է։ Ահա։ Արդեն այն այդ որ կոտորակը գումարում էինք, այն x քառակուսի բաժանած n + 1-ը, այդի էլ չենք կարա գումարենք, որովհետև դրա սահմանը չենք կարա ասենք, որ հաստատ 0-ը։ Ես ասեք իրար sense համար ձևով անվերջներ են լինում, չեն կարա ասենք։ Այդ եմ ուզում հասկանալ, այտենց էդի չի խանգարում։ Ոնցո բնական թվերի ոնց որ այս մեր սահմանի մեջ ինքը x-ի մասին որ չի ասում անվերջությունը ձգտում։ Նման խնդիր բավական չկա դիտարկելու։ Հա։ Հա։ Հա, բայց x-ը ինչքան էլ անվերջ չէ, ձգտի մեկա թիվ ա լինելու, էլի դրա համար թիվը բաժանած անվերջ ձևը ի լինում։ Չէ, բայց ոնց կգնի տենց։ Դե ինչքան էլ ուզում ես անվերջ, ինչքան էլ ուզում ես անվերջ ձգտի, կարան գյանից մեծ գտնենք, էլի, որի վրա բաժանենք 0 լինի։ Հա, բայց այդ քո քթածից, ես էլ քո քթածից ավելի մեծ x կգտնեմ, էլի, ոնց որ։ Ահա, ոչ թե այնը մեկ անվերջ չէ դգտում, ինչքան դու մեծացնես, այնն էլ կարա մեծանա, էլի։ Երեխա, գիտեք, ինձ թվում է, ուղղակի այստեղ պետք չի դիտարկել այդ x-ը որպես այն անվերջի դգտող հավասար, ոնց որ n-ն է մեր սահմանում անվերջի դգտում։ Հա, այսինքն այդ լիմենսը, որ հաշվում ենք, ասում ենք x-ը ընդհանրը թիվ է, չենք կարա ձգտենք անվերջի։ Թիվ, այսինքն մեր այս ֆունկցիան, որ տված է, ֆունկցիան n-ն ենք ձգտացնում անվերջ, այսինքն ոնց որ ոչ թե փոփոխական է, այլ n-ը։ Հա, լավ, հասկացա։ X-ի տիրույթն ենք գտնում։ Հիմա այսինքն եթե դուք ասում եք x-ը անվերջ մեծ է, այդ տիրույթն էլ անվերջ մեծ է, հա ինչ որ չեմ հասկանում դա ոնց որ։ Լավ, ոնց որ թե հասկացա։ Ունենք այս արդեն շարքերը։ Արդեն ունենք այս ֆունկցիոնալ շարքերը, ելի պահանջվում է գտնել զուգամիտության տիրույթը։ Գտնում ենք շարքը։ Այնուհետև ելի պետք է հասկանանք որտեղ է զուգամետ, որտեղ չէ։ Ոնց անեմ, ինչ որ հիշում եք, մի հատ հայտանիշ ունեինք կոշու։ Հա, որ բան գրում ենք այն Ալմատա այնը։ Ահա։ Ճիշտ։ Ահա։ Եթե փոքրանում եք, ի՞նչ է։ Այս ընդհանուր անդամը։ Ուրեմն բան է, ցուկամետ, հա, ճիշտ եմ ասում։ Բան է դա։ Մետր 1 կարամ մետր ու մետր չէ, ոչինչ չի կարամ։ Օքեյ, լավ, ասեմ, կարամ վերին սահմանը դրանք չեմ ընտրել։ Հիմա դասացում եմ, այս ասեմ մեր անդամը։ X ու n, չէ՞, աշխատում։ Ասի ինչ կլինի։ Հիմա գտնենք x-ի բազմությունը, որի դեպքում ունենք զուգամիտություն։ Այս օգտվելով այս սրանից, այս սրանից։ Այսինքն ինչ պիտի լինի, այս մեր ln x-ը։ Հա։
X-ը 0-ից 0-ից, չէ՞։ Այսպես լինի փոքր 1-ից, չէ՞։ X-ը 0-ից E։ Ինչ է X-ը։ Արմատների ներսում, չէ՞, պետք է լինի։ 0-ից E։ Հա, բայց դեռ մի հատ եկեք ասենք կարևոր մաս էլ կա, որ քանի որ մենք այս մեկի դեպքը ոնց որ ծայրակետեր է, էլի ոչ չեն կարող ոչ իման ասել, ոնց որ մյակը ծայրակետերը առանձին պետք է նայենք, այսինքն այդ մեր 0-ում ու E-ում մի հատ էլի առանձին պետք է նայենք ինչա տալիս, ոնց որ ես գրենք մեր շարքը, հիմա որ նայենք, որ ենք նայենք, երբ որ այս տարակետերի մասն եմ էլ ուզում հասկանամ, քանի որ այստեղ չենք ներառել, միանգամից փոքրով մենք դիտարկում, ուզում ենք տեսնենք հաստատ առանձնություն է տալիս, թե չէ։ Եկետում չի հիմա մեկից անվերջ n։ Ահա, ցենց է, չէ։ Լավ է, գիտեմ անգամից հավաքի։ Տոննա ստացվում է պետքի այն, չէ, այստեղ անվերջան ինչև գնում, այսինքն հա, էլի ունենք տարամետություն, այդ ոնց որ միատել առանձին պետքա, որ ծայրակետերի մասին ծայրակետը բան անենք, էլի ստուգենք, Y minus n. Այսինքն հանենք, այս դեպքում սովորաբար ինչ ենք օգտագործում, կամ ֆակտորիալ, կամ ոչնչ երով էր անշաններով, որ բաժանում ենք իրար, հիշում եք դա լամբերի հայտանիշն էր, որ կրճատումները միանգամից են, ավելի հեշտ է այս դեպքում սրան օգտագործել, էլի այս դեպքում ունենում ենք, երբ որ փոքր էր զուգամեր, երբ որ մեծ էր կարամտեինք ունենք, հիմա եթե n պլյուս մեկով գրեմ, ինչ է, չէ, n պլյուս մեկ x, ու միանգամից բաժանեմ n անգամ y մինուս nx, այս մոդուլը չդրեցի դեր, պետք չի, դրական մեր բաներ են էլի համարի չայտարը, ինչ անեմ, առանձնացնեմ, մի հատ էլ E-ի ամբողջ աշխանը, այսինքն մինուս n պլյուս 1-ի պլյուս nx, ի՞նչ է, ստացվում է մինուս x, հիմա երբ որ n-ը ձգտի անվերջ, ասի e-ի մինուս x-ը է լինում, այսինքն երբ որ ստանցնենք այս սահմանի, ժամանակ x e-ի մինուս x-ը գնելա e-ի մինուս x, հիմա էլի պետք է իրան գրանք փոքրնեք զուգամիտության տիրույթ որոշելու համար, չէ, x-ը վեց անվերջ, չէ, ուզում եմ հասկանամ, որ հարցնում եք, ինչ-որ մեկը հարցնում էր, չէ, x-ի անվերջ, որ եթե x-ն էլ անվերջ ձգտում, ոնց է լինում, հա, եթե հարցում, հա, տեսեք, ոնց որ հիմա այս պարագայում, հա, այս պարագայում չնայած առանձին չի x-ը իր հետ գործունենում, լավ, ու հիմա առաջը, ահա, հիմա այս ունենք, այս տիրույթը գտանք, զուգամիտության տիրույթը, էլի, որտեղ որ փոքր լիներ 1-ից այս մեր e-x հարաբերությունը, ու մի հատ էլ այս կետում պետք է ստուգենք,
ամեն դեպքում էլ հիմա եթե 0 լինի x-ը, ի՞նչ կունենանք։ Մարդ n։ Սա կարող է դառնալ։ Անվերջ։ Ինքն հա ինչ որ ճիշտ ենք էլի արել, ոչ մի այստեղ բան չավելացավ մեր մանը։ Այ հիմա 9-ը։ Ինչ ասում, ասում է հավասարաչափ գրամատիկան մասին խոսել եք, չէ՞։ Հա։ Շատ լավ։ Գեք հենց առաջինը նայենք։ Որը x-ն եւ որ x-ը պատկանում է 0-ից 0-ինը։ Ու x-ը պատկանում է 0-ին։ Պետք է հասկանանք այս միջակայքերում, ինչ որ հիմա էլ արդեն միջակայքն է տված, պետք է հասկանանք զուգամիտությունը, հավասարաչափ զուգամիտությունը։ Մենակե կուզեք եկեք հիշացեք սահմանում ես գրեմ հավասարաչափ զուգամիտության։ Ոնց է, ինչ էր ասում, ասում էր կամայական էպսիլոն դրապանթի համար գոյություն ունի մի հատ համար, չէ՞, որ դրանից հետո լինի փոքրուսը էպսիլոն։ Ու այսինքն x-ից կախված էլ չլինի։ Հիմա այստեղ մենք ինչ գիտենք այս միջակայքի, սրա զուգամիտության միջակայքի մասին, ախնքում որ արեցին։ Մինուս 1-ից 1։ Հա, ու ուրեմն այս մի այս ունեի, նա պահանջում է այս երկու դիրքումը մի հատ առանձին 0-ին, նա 0-ից 1-ում հասկանալ իր հավասարաչափ զուգամիտությունը։ Այս ուրեմն այս կետում, այս դիրքում առաջին որտեղ պատկանում է նրան, ուրեմն միանգամից կարող ենք ու ինչ էր սահմանը 0-ը, չէ՞, հավասար, երբ որ x-ը երբ որ -1-ից 1-ում է։ Ահա։ Այսինքն, էլի այս դեպքում է մեր դրանք կծտի, այս երբ որ x-ը այստեղ լինի։ Այս ինչը ես գրեցի, ես գրեցի կետային իմաստով, այսինքն մեր իմացած զուգամիտությունը, չէ՞։ Հիմա հավասարա չափ զուգամիտության համար այս սահմանումից օգտվելով ի՞նչ պետք է գրեմ։ Որ f(n) x - x-ը փոքրա ծար էպսիլոն, չէ՞։ Այսի մեր x-ն է, այսի մեր 0-ն է, այսինքն այս նույնն է, որ սենց չէ գրեմ, x-ն-ը գրեմ փոքր հավասար, ինչ-որ էպսիլոնից եմ, ինչ-որ ոչ x-ից կախված բանից եմ ուզում գրեմ, ինչ կարամ գրեմ, որ մեջը x չլինի, բայց նաև գնահատեմ էլի իրա։ Այդ x-ի են աշճան չի։ X, ուրեմն մեջը x, հա, բայ x-ն եմ գրել, հա։ Ո՞նց ես գնահատեմ, որ բան լինի։ X մեջ չլինի, որ կարողանամ սահմանից օգտվելով ասեմ, որ հավասարաչափ զուգամիտում է։ Այդ միջակայքում կարանք ասենք, որ x-ն է փոքր 1-ից, հա, իսկ n-ը էպսիլոնը 1-ից մեծ ինչ-որ թիվ։ Ե տված է, որ x-ը այս միջակայքում է։ Հա։ Դրա 99-ը գրեմ։ Մեկ չէ։ Չէ՞։ Հա։ Այսինքն ինչ ստացվեց, որ ինչ որ համարից հետո այս բոլոր x-ից արդեն չկախված, կապ չունի x-ը ինչ լինի, էպսիլոնն է լինելու, որ իրանի փոքր գտնա, իրանից փոքր լինի։ Հասկացանք, չէ՞, այս մասը հենց ստացան, որ արդեն x-ը կախված չի ու
Այսի մեր կարա լինեն ձետ որպես էպսիլոն էլի, այսինքն ստացվեց հավասարճալ զուգամիտություն ծույցվեց ինսամանիտ երնելը։ Մենք ինչը դրեցինք էպսիլոն, 099-ի ինչ արշանա։ 099-ի N։ Բայց… Ու ենը ասում է… Են կարանք N-ից կախված հենք։ N-ից կախված, հա, X-ից կախված պետք է չլինի, ասում ենք ինչ-որ N համարից հետո, ինչ-որ… Ոնց է սահմանումը, կամայական էպսիլոնի համար գոյություն ունի մի հատ անդամ, չէ, դրանից հետո սկսած։ Ստացվում է մենք ամեն N-ի համար տարբեր էպսիլոն ենք, չէ, դնում։ Հա։ Հա, ինչի։ Ոնց որ ինչքան համարը դու ավելացնես, ասես այսքան S համարից հետո, դրանից հետո էպսիլոն կգտնեմ։ Ասես մի քիչ էլ այնը մեծացնեմ, օրինակ եթե ասենք նայենք xn-ը, ասենք քառակուսին, 0,1-ում եթե նայենք, հետո ես նայեմ ինչ-որ 3 աշճան, ասենք անընդհատ մոտեցնեմ 0-ին, մինչև որ ենթադրենք միլիարդերորդ աշճանը լինի, ասենք համարյա, ասենք ինքը 0-ական է, չէ՞։ Հա, ես ոնց որ հարցնում եի, էլի, ես չի ասում սխալ են գրել։ Okay. Հա, այս դրա իմաստն է, որ ինչքան էլ մեծացնենք, ինքը 1-ը գալու է այստեղ էպսիլոնը լինելու, այս էպսիլոնը այսինքն ինչ որ շատ մոտիկ x-երին այսինքն գտնում ենք, էլի, մինուս էպսիլոն ու պլյուս էպսիլոն։ Ոնց որ գտնվելու է այդ փոքրիկ միջակայքում։ Եկեք սրանից մի հատ էլ անեմ ու կամ հա, օքեյ, լավ, միացրան ցանեմ, ասում եմ որ հասցնենք անցնել։ Դրա վերջինը եկեք անեմ։ Կամ եթե ուզում եք երկրորդը, չնայած տարբերություն չկա։ Դա ուքի երկրորդ անեմ։ Բայ, բան չարեցինք, x-ը 0,1-ում չարեցինք։ Այստեղ երկու կետեր չէ՞, 0-ից 0-ի 0.9-ը ու նաև այս մի միջակայքն էլ էր, 0-ից 1-ն էլ էր դրված։ Այս դեպքում զուգամիտությունը զուգամիտության մասին ինչ կարող ենք ասել։ Հիմա նայեք, եթե այն մեր հավասարաչափ ուզենանք հակառակ ասել, այսինքն հավասարաչափ չի, զուգամիտություն գոյություն չունի, ո՞նց է դրա սահմանումը։ Հակառակը, որ հակառակ կողմից էին գալիս, գոյությունի մի հատ էպսիլոն, որ կամայական համարից կսած, գոյություն ունի մի հատ n, այդ համարից հետո, որ մեր fnx-ը արդեն մեծ էր էպսիլոն, չէ՞։ Այս եթե s լինի, կստացվի, որ հավասարաչափ զուգամիտություն չունեն։ Հիմա նույն թեկուզ այդ լավ գրաֆիկորեն եթե էլի նայենք, ասենց այս մեծ արժեքներ, հետո 3, 2, չգիտեմ, այստեղ շատ արդեն փոքր է, բայց ունենք x-ը որ 0-ից 1-ում է, բայց 1 չհասնելով։ 1-ին չի հասնում ինքը։ Արժեք չի ընդունում x-ը, բայց եթե շատ-շատ մոտեցնում ենք x-ին, ի՞նչ է լինում, ինքը պետքա բարձրանա, չէ՞, գալիս ասենց մոտիկ, բայց այս մի բան բարձրանում է վերջին մասը, թեկուզ այսինքն ինչ համար է վերցնենք, դրա հաջորդ համարը, որ արդեն վերցնենք, ինքը դուրս է մնալու էպսիլոնից։ Հիմա հասկանում ենք։ Ոնց որ այլ ձևով էլ ասած, ունենց բոլոր x-երի համար գոյություն չունի մի հատ էպսիլոն, որ գտնվեն դրանից փոքր, մի հատ x կգա, որ արդեն ինքը կգտնվի այդ էպսիլոնից մեծ։ Այս տարբերությունը կլինի էպսիլոնից մեծ։ Ու դրա համար էլ ինքը արդեն կլինի հավասարաչափ, կասենք, որ հավասարաչափ չի զուգամիտում։ Օքեյ, ես կարծում եմ ինչ-որ նման բան, նման որոշակի բան էր տեսությանն էլ եք անցել։ Եկեք սկսենք անենք։ Ինչ անեմ այս դեպքում։
Ինչ կարող ենք ասել, այս որ բան անենք, գրենք այդ հավասարա x-ի 4-ած ճամ բաժանած n գումարած x, այդ էլ բան անենք, ասենք, որ n-ը, որ ձգ տեսնենք պլուսան վերջի, ուզում ենք նենց անենք, որ այդ x-ի 4-ած ճամ բաժանած n-ը էլ նի անվերջ չլնի, այսինքն x-ը էլ պիտի 0-ից, մինուս մեկից մեկ վերցնենք երևի, հա? Ինքը ոնց որ տալիս է, ասում է x-ը բանում է, r-ից է, ու արդեն դուք բան արեք, տեսեք զուգամիտության տիրույթը իրա։ Այսինքն, որ x-երի համար է զուգամետ։ Չէ, ասում է, ասմա այս տիրույթում ուսումնասիրել ինքը զուգամետա, թե չէ հավասարաչա։ Այն, էլի, կարանք միանգամից սահման մոդուլ է։ Մոդուլը։ Այս գիտենք, չէ ինչ ասահմանը, կետ այն իմաստով ոչ հավասարաչա։ Այդի x պտի լնի երևի, հա։ Այսինքն այս տարբերությունը շոր մինուս n-ից մի անգամից որ ընդհանուր հայտարարը մինուս n-ից կլինի։ Հիմա եթե պարանք իրան ինչ-որ վերևից գնահատենք, այսինքն ասենք այս սրա մասն է, էլի ինչ կարենք ասենք, եթե x-ը r-ից է, էլի ոչ թե մենք պետք է նոր x-ի տիրույթ գտնենք, այլ x-ը ունենք, որ r-ից է, ինչ կարենք սրա մասին ասենք, որ տարամետա երևի, հա, չեն կարող, չէ՞, ինչ որ գնահատել այն նախորդում, ոնց որ արեցինք, ինչ որ բերին սահմանով են, որ 0.59-ները միջև x-ը գնում, կարողացան, չէ, իրան ինչ որ ձեռք սենց արտահայտել, որ ասեցինք, սյո, վերջ, այսքանից փոքր է, բայց այս դեպքում ոչ մի բանից իրան չեն կարող, իսկ x4-ը բաժանած n-ի, երբ որ x-ը r-ից է, չեն կարող ինչ որ ձեռք ձևափոխենք, գրենք այսինչից փոքր է, որ ասենք զուգամետը, այսինքն այս սահմանումը տեղի չունեցավ, այսինքն այդ հավասարաչափ զուգամետության մասին, որ այս fnx - fx-ը պետք է լիներ փոքր էպսիլոն, չեն կարողանում ճտալ, ուրեմն հավասարաչափ զուգամիտություն չունենք այս դեպքում։ Ու վերջինը, ասում եմ, էլի ֆունկցիոնալ շարք ունենք, ու պետք է տեսնենք էլի այս x տիրույթում ինքը հավասարաչափ զուգամետա, թե չէ։ Այս ունենք nx-ը մեկ պլուս n-ի 5 աստիճան x հարաբերակցի ունենք, մեկից անվերջ, այդ ունենք x-ը էլի r-ից։ Հիմա ինչ-որ մեկը ձեզ ինչ հիշեց այս դեպքում զուգամիտության համար, որ անցնում էինք թվային շարքով գնահատում էինք, ու եթե թվային շարքն էլ էր, թվային հաջորդականությունը զուգամետ էր, ուրեմն կարողանում ենք ես էլ ասել զուգամետը։ Հիշում եք տենց բան, Վայերշտրասի չորեմն է, թե անցել եք, հա։ Հա, ոնց որ անցանք տենց բան, դա ասել եմ։ Դա հիմա եթե ասենք ունենք, կարողանում ենք fnx-ը մեր, կարողանում ենք գնահատել մի թվային շարքով, ունենք, որ այս շարքն էլ զուգամետա, ապա կարողանում ենք ասել, որ այս մեր ֆունկցիոնալ շարքը եւս հավասարաչափ զուգամետա։ Հիմա խնդիրը, այսինքն եկավ նրան, որ ես կարողանանք գնահատենք այս մեր fn-ը, որ այս է, հիմա այս ունենք, ուզում ենք իրան մի հատ ինչ-որ n-ի թվայինով կարողանանք բան անենք, գնահատենք, ինչ գրեմ, ոնց գրեմ,
Փորձեմ ասեմ։ Եկեք։ Բանը, հայտարարը ուզենանք փոքրացնենք, որ թիվը մեծանա, այն բանից օգտվենք։ Հա, հայտարարը փոքրացնում ենք, որ մեր կոտորակը մեծանա, այն որ ասում ենք է A plus B-ն մեծ է հավասար 2 արմատ A-ն։ Հետի գիրարենք հայտարարի։ Okay, aha. 1 a-ն բերն լինի բանը, n-ի 5 աստիճան x քառակուսին, կստանանք, որ ես մեր կոտորակը փոքր է։ Քանի քառակուսի թե արմատ։ Գրենք փոքր է n x-ը բաժանած NX-ը բաժանած 2 արմատ արմատի մեջ n-ի 5 աստիճան x քառակուսի x քառակուսի տենցանը հա հակամել տենց էլի այդ x-երը կկրճատվեն կուն x-երը որ կրճատվեն կունենանք 1-ը բաժանած n-ի 5 երկրորդից հանած 1 n-ի 3 երկրորդ այդ էլ քանի որ n-ի ալֆա աշխան երբ որ ալֆա մեծը 1 այդ երկուսը խանգարում է չէ ուղղակի որ ճիշտ գնա ահա էս էլ ոնց որ գումա չէ 1-ը բաժանած n-ի p Այս գիտենք երկրազուգաներ։ Ահա, երբ որ p-ն մեծ է։ Ահա, երկրազուգաներն է։ Ուրեմն այս դեպքում ունեցանք զուգանշություն։ Չէ, մենք այսքան ցույց տվեցինք մեր այդ f(x)-ը փոքր է մի հատ շարքից, որը զուգամետ է։ Հիմա կարող եմ հարցնել։ Այդտեղ որ տեղ որ գրեցինք փոքր հայտարարում գրեցինք 2 արմատ n5 աստիճան մոդուլ x, չէ՞։ Այդտեղ հաստատ x-ը 0 չի կարա լինի, չէ՞։ Այսինքն մի հատ չպետքա 0-ի դեպքը քննարկվի։ X-ը 0 չի կարա լինի, x-ը 0-ի, բայց x-ը 0 հա ինքը ասում է x-ը r-ից է, չէ՞։ Որսենք տալիս է, մենք հիմա որտեղ ինչ որտեղ ենք ինչ որ x-ը 0-ով տան ստացել։ Որ ասում եք մի հատ այդ առանձին քննարկենք։ Դե որ ստացես որ բան x-ը 0 չի կարա լինի, չէ՞, որտեղ հայտարարումը։ Մի վարկյան էլի կներեք x-ը խի չի կարա 0 լինի։ Դե գրեցեք մոդուլը փոքր հավասարը n մոդուլ x բաժանած 2 արմատ n-ի 5 աստիճան անգամ մոդուլ x։ Ճիշտ է։ Հա, մենք ամեն հենց որ արել ենք, հա, օքեյ, ըհա։ Այդտեղ փաստորեն x-ը 0 լինի, կնեմ 0 բաժանած 0։ Մի հատ 0-ն, որ առանձին x-ը հաշտ տեսնեմ 0-ը տեղադրենք ու ինչ է ստացվում։ Ես ուզում եմ տեսնեմ ի մենք էսի, այսինքն հիմա այս դեպքը որ առանձին նայենք, ինչ փոփոխություն է լինելու մեր լուծման մեջ։ Գիտեմ։ Ճիշտ է, հարցնում եմ։ Ինքնասենց x-ն է տալիս ամբողջ error-ով։ Ուզում եք ասեք, այս եթե լուծման այս ընթացքով են գնում, միանգամից այս անցումը անելու, ասենք 0 չի լինի։ Այո, լիտես չի ստացվում։ Այդ ցույց համ հայտարարի 0-ն, 0-ի մասը, հա, այդ ճիշտ եք ասում, բայց լուծման վրա վստահ չեմ, որ ինքը զուգամիտության հարցով ինքը փոփոխություն է տալու, այսինքն այդ կետի հարցն է, չէ՞, ցույց։ Դե դուք ասում եք պարամետր դա։ Հա, ճիշտ եք նկատում, որ այդ մասում ուղղակի կարենք մենք կոմենթ անենք, որ այս մասում 0 չլինի։ Բայց ինքը լուծման առումով ինչ որ առանձին քայլ դիտարկել, ինքը փոփոխություն չի տալու զուգամիտության արդյունքի վրա։ Այս ստացվեց ու բանը փորձենք այստեղ 3 րոպեմ հասցնել սրա երկրորդը։ Ունենք այս շարքը, ունենի 10 աշխան, J-ի, մինուս, քառակուսի,
էլի դրական է, չէ՞, էլի մոդուլից կարամ մոդուլ, բայց ցույց գրեմ։ Մեծ քարակ։ Ու, ահա։ Ո՞նց ես գնահատենք։ Այս նույնն է, որ ես գրեմ, չէ՞, այս x քառակուսի մասին ստեղ ինչ ունենք։ Մաստրված ունենք, որ մոդուլ x-ը մեծ կամ հավասար է սիգմա։ Այս կարամ, չէ՞, գրեմ, որ քառակուսի սիգմա քառակուսի մեծ կամ հավասար։ Ու եթե հայտարը մեծացնենք, ա փոքրացնենք, ընդհանուրը կմեծանա, ու այսի կարամ գրեմ փոքրավասարը n10 բաժնը սիգմա քառակուսի։ Ահա, ամեն ինչ ճիշտ է, չէ՞։ Ունեցանք էս։ Հիմա եթե մենք կարողանանք ցույց տալ սրազուգամիտությունը, որտեղ փոքրավասարը սրանք։ Եթե սրազուգամիտությունը ցույց տանք, ուրեմն մեր ֆունկցիոնալ շարքի համար հավասարաչափ զուգամիտության մասին կարողանանք խոսել, էլի արդեն։ Այսի ոնց ցույց տանք, այս զուգամետա թե չէ։ Դե չեն կարա, ասենք որ y-ը ինչ որ աշնանը միշտ ավելի արագ աճում կա։ Կարանք ասենք, բայց ինչ է դիտ այլ, միանգամից տալիս է, դի ոնց որ օքեյ, լավ, եթե միանգամից կարանք ասենք այս y-ի աշնանը ավելի արագ աճում, ավելի արագ աճում, ավելի արագ աճում քան էս, ու դրա համար էս սահմանը գոյություն ունի։ Կամ եթե օգտվենք այն մեր իմացած դալամբերից ու նայենք էլի բանը, իր հարաբերությունը, ցենտ 10-աշան y-ի n+ հարաբերությունը անգամ հակառակը չէ y-ի n sigma քառակուսի բաժանած n-ի 10։ Այսի ինչ է լինում, n plus 1-ը բաժանած n-ի 10-աստիճան y-ի minus sigma քառակուսի, այսինքն y-ի sigma քառակուսի։ Որնալ գիտենք, որ համատա։ Այսինքն всё, ունեցանք այս զուգամետա, մեր շարքը որից փոքրեր թվային շարքից, ուրեմն այս սկզնական ֆունկցիոնալ շարքն էլ է հավասարաչափ զուգամետ։ Այս տիրույթը։ Ահա, վերջացին, չէ՞ հարցեր ունեք այս զուգամետությունից կամ սկզբի հարցից։ Հա, ես մի հատ հարց ունեմ։ Հա, այս վերջում մեկը բաժ y-ի սիգմա քառակուսի։ Եթե մենք ինչ գիտենք, մեծա թե մեկից փոքր։ Սիգման այս ինչ ունենք սա։ Սիգման գիտենք, որ 0-ից մեծա։ Հա, այսինքն։ Ինչ։ Y-ի բանն էլ դել կլինի 1-ից մեծ, այսինքն հանդավ բարձա։ Մոտը հա, այս անպայմանա, որ այս բանը տիրույթ ունենակ։ Ուրիշ ն նախորդ խնդրում, որ ստացանք x-ի 4 աստիճան բաժանցելը փոքր հավասարը epsilon, չէ՞։ Հետո ասենք, որ ուրեմն զուգամետ չէ։ X մի հատ կասեք, չեմ հիշում ոնց գրեցինք, x-ի 4-ը, x-ի 4-ը բաժանած n-ի փոքր հավասարը epsilon-ից պիտի ստացվեր։ Ասենք որ ահա, նկատում եմ տնային մեջ ոնց գրենք այդ բաժը, որ մենք ակամ ենք ուրեմն զուգամետ չի, թե ինչ որ ձեզ պետք է բացատրենք։ Ուղղակի կարող եք ասել, որ քանի որ x-ը essence տիրույթի վրա է տված, ամբողջը առանցքի վրա, ոչ թե սահմանափակ, չեն կարող այս x-ի 4-ը բաժանածան ինչ որ բանով վերևից սահմանափակում չունի, ու դրա համար չեն կարող խոսել զուգամետության մասին։ Դա լավ։ Այսինքն գոյություն չունի, էլի, կարող գրեք գոյություն չունի epsilon։ Ուրիշ։ Okay, շատ լավ։ Դե ուրեմն կհանդիպենք մեր
հաջորդ դասին, եթե հարցեր լինեն, կարող եք գրել։ Հա, տեսնում եմ։ Հաջողություն։ Տեսնում եմ։